Այսօրվա ավետարանի խոսքի մեջ երկու կարևոր խորհուրդ կա, որի մասին կուզեի խոսել։ Նախ զատկի մասին, հրեական զատկի մասին։ Ավետարանն ասում է, թե հրեական զատիկը մոտ էր, և շատերը գնացին Երուսաղեմ, որպեսի նախապատրաստվեն, նախապես գնացին, որպեսի նախապատրաստվեն զատկին մասնակցելու, և փնտրում էին տիրոջը, ասելով արդյոք ինքը գալու է այս տոնին։ Եկեք այս հատվածը կարդանք։ Հրեաների զատիկը մոտենում էր, և այդ գավառից շատերը զատկից առաջ բարձրացան Երուսաղեմ, որպեսի իրենց մաքրության ծեսը կատարեն։ Հիսուսին փնտրում էին և միշտ աճարի մեջ էին, միմյանց ասում էին. Ձեզ ինչպես է թվում, արդյոք այս տոնին չի գա։ Քահանապետերն ու փարիսեցիները հրահանգել էին, որ եթե մեկն իմանա նրա տեղը, հայտնի, որպեսի նրան ձերբակալեն։ Իսկ Հիսուս զատկից 6 օր առաջ եկավ Բեթանիա, որտեղ ապրում էր Ղազարոսը, և որին մեռելներից հարություն էր տվել։ Այնտեղ Հիսուսին ընտրիկ տվեցին, սպասարկում էր Մարթան, իսկ Ղազարոսը նրա հետ սեղան նստածներից մեկն էր։ Իսկ Մարիամը մի լիտր ազնիվ նարդոսի թանկարժեք յուղ վերցնելով, օծեց Հիսուսի ոտքերը և իր մազերով սրբում էր նրա ոտքերը։ Տունը լցվեց յուղի բուրմունքով։ Աշակերտներից մեկը, Հուդա Իսկարիոտացին, որ մատնելու էր նրան, ասաց. «Ինչու այդ յուղը չվաճառվեց 300 արծաթ դահեկանի և չտրվեց աղքատներին»։ Այս ասաց ոչ թե նրա համար, որ աղքատների համար էր հոգում, այլ որովհետև գող էր և գանձակը ինքն էր պահում, և ինչ որ այնտեղ դրվում էր, ինքն էր վերցնում։ Հիսուսն ասաց. «Հանգիստ թողեք նրան, ինչ որ անում է, իմ թաղման օրվան համար է. Աղքատներին ամեն ժամ ձեզ հետ ունեք, ինձ միշտ չեք ունենա ձեզ հետ»։ Եվ հրեաներից շատերն իմացան, որ նա այնտեղ է, եկան, ոչ միայն Հիսուսի պատճառով, այլ որպեսի տեսնեն նաև Ղազարոսին, ում մեռելներից հարություն էր տվել։ Քահանայապետերը որոշեցին Ղազարոսին էլ սպանել, քանի որ շատերը հեռանում էին հրեաներից և հավատում Հիսուսին։ Հարազատներ, հրեական բառը այստեղ շեշտվում է, ինչու, որովհետև կարևոր մի գաղափար է այս ավետարանական ընթերցվածի մեջ ամփոփված. Հրեական է զատիկը, որովհետև այն հիշատակն է այն ելքի, որ կատարեցին իսրայելացիները Եգիպտոսից, և դրանից առաջ էր, որ Աստված պատվիրել էր, որ ամեն ընտանիք հրեաներից, ովքեր Եգիպտոսում էին, մի գառ մորթեն, և այդ գառն էլ անարատ պետք է լիներ, և այդ գառան արյունը սեն իրենց տան սեմերին։ Այդ գառն էլ պիտի խորովեին և մինչև լույս ոտքի կանգնած ուտեին։ Դառը խոտով համեմելով։ Այդ ընթացքում նաև պիտի ճաշակեին բաղարջ հաց,
Եվ ելիս գիրքը պատմում է, որ պատմում է, որ տոնա պատճառը, տոնի իմաստը ո՞րն էր, եւ ինչ է նշանակում զատիկ այդ իմաստով, որ քանի որ Փարավոնը չէր կամենում իսրայելացիներին թույլ տալ, որ դուրս գան Եգիպտոսից, ուստի եւ Աստված Մովսեսի միջոցով սպառնաց Փարավոնին, որ եթե թույլ չտաս Եգիպտոսի բոլոր եգիպտացիների բոլոր անդրանիկ զավակները մի գիշերում զոհվելու են, այդ թվում եւ Փարավոնի որդին, եւ նրանք իսրայելացիները, ովքեր որ այդ արյունը իրենց դրան սեմերին կսած պիտի լինեին, պիտի խուսափեին այդ վիճակից, եւ այդպես էլ եղավ, որ երբ Սատակի չրեշտակը, ինչպես որ ելիս գիրքն է ասում, եկավ անդրանիկ զավակներին սպանելու, որի դրան վրա տեսավ գառան արյունը, անցավ դրանով, իսկ իսրայելացիներին զատելով եգիպտացիներից, այդ իմաստով իսրայելացիները զատվեցին եգիպտացիներից, նաև ազատվեցին մահվանից։ Զատվել կամ ազատվել, ահա սա է հիմքը այս տոնի, եւ դրա համար էլ տոնը կոչվում է զատիկ։ Բայց մենք հասկանում ենք, որ սա եւ ինչու է, եւ այդ իմաստով ինչու է ավետարանիչ ասում մոտ է հրեաների զատիկը, որովհետեւ հենց շեշտվում է զատիկ հրեաների բառը հենց այդ իմաստով, որովհետեւ բուն զատիկը անշուշտ Տեր Իսուս Քրիստոսն է, մեր Փրկիչը, եւ հրեաների զատիկը ստվեր է Քրիստոսի, ինչու, որովհետեւ կատարվելու էր գառան արյամբ, պիտի դարձյալ այդ գառը մորթեին, այն ինչ որ Տեր Իսուս Քրիստոս անշուշտ վերնատանը նստած կատարեց, այսինքն իրենք ճաշակում էին այդ ընթրիքը զատկական, բայց այս ընթացքում Տեր Իսուս Քրիստոս գառան արյան փոխարեն իր արյունը տվեց, որ ճաշակեն աշակերտները, ասելով, սա իմ արյունն է, նոր ուխտի, խմեցեք այն, որ թափվում է ձեր և շատերի մեղքերի քավության համար։ Ուստի և այստեղ ավետարանիչը շեշտում է հրեաների զատիկը, որը ոչ թե իրականությունն է, այլ իրականության ստվերը։ Իրականությունը քրիստոնեական զատիկն է, որ կատարվում է Տեր Իսուս Քրիստոսի սուրբ արյամբ, եւ այն կատարում ենք մենք ամեն անգամ, որովհետեւ մեկ անգամ Քրիստոս Աստված զոհվեց մեզ համար, եւ մենք, եւ այն ըստ Սուրբ Պողոս Առաքյալի մշտնջնավոր զոհ է, զատիկը ամբողջ աշխարհի, որով եւ փրկվում է ամբողջ աշխարհը, եւ մենք այլևս, մեզ համար այլևս Քրիստոսի խաչելությամբ զատիկ է, եւ մենք միշտ ամեն օր Քրիստոսով, Քրիստոսի նկատմամբ հավատով եւ նրա Սուրբ Արյան եւ մարմնի հաղորդությամբ զատվում ենք այս աշխարից, մեղքից, մահվանից, դժողքից։ Ահա թե որն է քրիստոնեական զատիկը։ Եվ երկրորդ խորհուրդը, որի մասին պետք է խոսեմ, նոր առարջության խորհուրդն է։ Տեր Իսուս Քրիստոս իր աշխար գալով եւ աշխարհի համար իր անձը զոհելով մի նոր առարջությունը սկսեց։ Սկսեց առարջությունն այն մարդու, ով
Քրիստոսին հավատալով վերածնվելու էր որպես նոր Ադամ, որպես վերանորոգված մարդ, իզորու ճաշակելու Աստվածայինը, իզորու մտնելու և կարող մտնելու Աստծու արքայություն։ Նա, ով Քրիստոսի հետ հաղորդությամբ է որպես նոր արարած։ Այստեղ ավետարանիչն ասում է, թե Հիսուս զատկից 6 օր առաջ եկավ Բեթանիա, որտեղ ապրում էր Ղազարոսը, ում մեռելներից հարություն էր տվել։ 6 օր առաջ եկավ, իր խորհրդանշում են այն նոր առարջության, որ 6 օրում է տեղի ունեցել։ Որովհետև զատկին նախորդող շաբաթ օրը եկավ Բեթանիա, ապա կիրակի օրը փառքով մտավ Երուսաղեմ, երկու շաբթի օրը դարձյալ եկավ Երուսաղեմ և անիծեց անպտուղ թզենին, ի նշան հրեական հրեաների անհավատության և անպտղության։ Երրորդ օրը, երեք շաբթի օրը խոսեց աշխարհի վաղճանի մասին, չորրորդ օրը հայտնի դարձավ Քրիստոսին մատնողը, որի մասին մենք մի քանի օր հետո կկարդանք։ Հինգերորդ օրը կատարվեց զատկական ընթրիքը և ոտնլվան մկրտության և Սուրբ հաղորդության խորհրդի հաստատման հիշատակը, և 6-րդ օրը Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը տեղի ունեցավ։ Եվ այս իմաստով այս ամեն օրերի խորհրդի մեջ նոր աշխարհի առարջությունը եղավ։ Առարջությունն այն մարդու, որ իզորու և կարող է մտնել Աստծու արքայությունը, ճաշակել Աստծուն։ Շատ հետաքրքիր է այս հանգամանքը հարազատներ, որ ավետարանիչների վկայությունը ճիշտ է, որովհետև այստեղ խոսվում է մի բանի մասին, որի մասին խոսվում է այլ ավետարանների մեջ, և դրանց մասին տարբեր վկայություններ կան, որ ոչ թե տարբերվում են միմյանցից, այլ մեկը մյուսին լրացնում են։ Ասենք, օրինակ, Մարիամի Ղազարոսի քրոջ ազնիվ յուղի բերելը և տիրոջ վրա լցնելը։ Ղուկաս ավետարանիչն ասում է, որ նա լցրեց Հիսուսի գլխին, այստեղ ասում է ոտքերին, սակայն մեկը մյուսին չի հակասում։ Այնտեղ ասում է, թե ոտքերը արտասուքով լվանում էր և մազերով սրպում էր, այստեղ ընդամենը ասում է, որ մազերով սրպում էր նրա ոտքերը։ Այստեղ չի ասում, թե որտեղ, միայն ասում է Բեթանիայում, իսկ այնտեղ մյուս ավետարանի մեջ ասում է Փարիսեցի Սիմոնի տանը։ Եվ հետո Փարիսեցի Սիմոնի տանն էլ հետաքրքիր զրույցի մասին է գրված այլ ավետարանում, որի մասին Հովանու ավետարանում գրված չէ։
Սակայն չի նշանակում, որ ավետարանների ավետարանիչների վկայությունները հակասում են միմյանց, այլ մեկը մյուսին լրացնում է։ Եվ այս իմաստով ավետարանիչների վկայությունը ճշմարիտ է։ Տեր Հիսուս Քրիստոսի մեր փրկչի խոսքը այստեղ խաչալերող է եւ նաեւ պատվիրող։ Ինչ է ասում ինքը, երբ իրեն, երբ Մարիամին հանդիմանում են աշակերտները եւ մանավանդ Հուդան, որ ինչու այդ յուղը թափեցիր իբր, որովհետեւ այն շատ թանկարժեք էր, գուցե վաճառեինք եւ աղքատներին տայինք։ Եվ Տերն ասում է. Մի արգելեք նրան, որովհետև նա մի բարի բան արեց ինձ։ Ինձ միշտ ձեզ հետ չունեք, բայց աղքատներին միշտ ձեզ հետ ունեք։ Ի նկատի ուներ անշուշտ այն խոսքը, որ Մատթեոսի ավետարանում ասում է, ինչ որ աղքատներին արեցիք, ինձ արեցիք։ Այսինքն ողորմածության պատվեր է տալիս։ Բայց այստեղ կատարվեց մի խորհուրդ Տեր Հիսուս Քրիստոսի օծման խորհուրդը, որ հրեական օրենքով մահացածներին օծում էին գերեզման դնելուց առաջ, բայց քանի որ Տերը ինքը օծյալ է եւ լրացուցիչ հրեաբար օծվելու կարիք չուներ, ոստի եւ նրա մարմինը չոծեցին մեռած վիճակում։ Եվ քանի որ գրված է, թե ուրբաթ երեկո էր, շաբաթն էլ մոտենում էր, եւ աշխատելու իրավունք էլ չունեին, ընդամենը վերցրեցին, պատեցին շորերով եւ դրեցին գերեզման։ Բայց այստեղ ասում ես, այն թաղման օրվան համար կատարեց այս բանը, սակայն դուք աղքատներին ունեք ձեզ հետ միշտ եւ նրանց նկատմամբ ողորմած եղեք։ Մենք այսօր օրհնում եւ փառավորում ենք Աստծուն, որ ողորմածաբար իր անձը մեզ համար զոհելու պատրաստակամությամբ եկավ Երուսաղեմ եւ այս պաշտամունքով հանդերձ փաստում ենք, որ մենք այդ անznազողության հետևորդներն ենք, այդ անznազողությամբ շնորհազարդված եւ փրկված։